Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր մենք կզրուցենք COVID-ի ընթացքի և բարդությունների մասին տարբեր խոցելի խմբերում, ինչպես նաև հետ COVID-ային համախտանիշի մասին։ Առաջինը ուզում եմ խոսել տարեց մարդկանց մոտ ինչպես է ընթանում COVID-ը և ինչ բարդություններ կարող է ունենալ։ Ասեմ, որ տարեց մարդկանց մոտ ցանկացած հիվանդություն ընթանում է ատիպիկ պատկերով։ Այսինքն մենք կարող ենք չունենալ տիպիկ COVID-19-ին բնորոշ համախտանիշները, այսինքն չունենալ ջերմություն, չունենալ հաս, հևոց, մկանացավեր եւ այլ։ Չունենք ինչու, որովհետեւ տարեց մարդը առաջինը կարող է ճիշտ գնահատում եւ մեկնաբանություն չանել իր գանգատներին։ Եվ երկրորդը կարող են գանգատները արտահայտված լինել թույլ։ Սակայն թույլ գանգատները բացարձակապես չի նշանակում, որ COVID-ը տարեցի մոտ ընթանում է թեթև ձևով։ Ոչ, ուղիղ համեմատական չէ տարեցի գանգատները և COVID-ի ծանրության աստիճանը։ Շատ հաճախ մենք տարեցին հետազոտելուց տեսնում ենք, որ այդ սակավ գանգատների պարագայում ինքը ունի բարդացված COVID, այսինքն ունի թոքերի վիրուսային ինտերստիցիալ ախտահարում, երկրորդ աստիճանի շնչառական անբավարարություն, բազմաթիվ այլ բարդություններ։ Այդ իսկ պատճառով մենք պարտավոր ենք բոլոր տարեցներին հետազոտել, որպիսի ճիշտ գնահատեն COVID-ի ծանրության աստիճանը։ Ուզում եմ նշել, որ տարեցները նաև ունենում են արտառոց գանգատներ։ Օրինակ, տարեցը կարող է 1-2 օրվա ընթացքում ունենալ հիշողության կորուստներ, վարքային խանգարումներ, նաև ունենալ ընդհուպ մինչև գիտակցության մթագնումի, զառանցանքային համախտանիշ կամ ցնորք, այսինքն խոսել ինչ-որ բաների մասին, որոնք իրականում տեղի չեն ունեցել։ Այս բոլոր գանգատները պետք է անհանգստացնեն հարազատներին, որովհետև սրանց ետևում թաքնված է COVID-ի բարդ ընթացքը։ Քանի որ մենք գիտենք, որ COVID-ը ախտահարում է նաև նյարդային համակարգը, և այդ իսկ պատճառով մենք անգամ ունենք հետ COVID-ային բարդություններ նյարդային համակարգի տարբեր օրգանների վրա, այդ իսկ պատճառով նման երևույթները, որոնք ունեն տարեցները, նորից եմ շեշտում, դա զառանցանքը, մթագնումը, հիշողության կորուստը, նաև վարքային գծային խանգարումներ, բացի դրանից դեպրեսիաները, տարեցները մեկուսանում են, չեն ուզում շփվել, հրաժարվում են ուտելուց, հրաժարվում են անգամ ջուր խմելուց, դառնում են քիչ շարժունակ, նաև ուզում եմ շեշտել հաճախակի ընկնելու համախտանիշը, եթե տարեցը սկսում է շուշուտ ընկնել, դա նորից խոսում է նրա մասին, որ մենք ունենք թուլություն, մկանային թուլություն, մենք ունենք սարկոպենիայի, այսինքն մկանային զանգվածի նվազում, և տարեցը սկսում է հաճախակի ընկնել։ Այդ դրանք մեզ բոլորը պետք է անհանգստացնեն, ինչպես նաև սննդից հրաժարումը, դա պետք է անհանգստացնի, որտեղ սա կարող է բերել տարեցի նյութափոխանակության խանգարման, որովհետև մենք պետք է շեշտեն, որ բոլոր տարեցները պետք է ստանան կոնկրետ չափաբաժնով սպիտակուցներ, ճարպեր, ածխաջրեր։ Եթե տարեցը ստանում է 1 գրամ կիլոգրամ քաշին հաշված քիչ սպիտակուց, այս դեպքում մենք ունենում ենք մկանային զանգվածի նվազում, մկանային ուժի նվազում և մկանային ֆունկցիայի անկում։ Այսինքն սա բերում է շարժունակության անկման, սա բերում է ինքնասպասարկման դժվարության և տարեցները դառնում են կախյալ կողմնակի օգնությունից։ Ուզում եմ խոսել նաև երեխաների COVID-ով հիվանդացած երեխաների առանձնահատկությունների մասին, քանի որ տարածված կարծիք կա, որ երեխաները COVID-ը տանում են շատ թեթև, այո, և ընդամենը 2-10% մոտ է լինում արտահայտված կլինիկական ախտանիշներ, և ընդամենը 1% է, որ ունենում է ծանր COVID-ը։
Ուզում եմ անպայման ասել, որ երեխաները COVID-ը տանում են ինչպես թեթև վիրուսային վարակ, որոնք որ նման են ցանկացած սեզոնային վիրուսային շնչառական վարակի։ Եթե երեխաների մոտ ջերմությունը բարձրանում է, անպայման պետք է տալ ջերմիջեցնող, մայրիկները եւ տան անդամները պետք է ուշադիր լինեն, անպայման պետք է ավելացնել հեղուկները, լրացնել հեղուկները, երեխան պետք է շատ խմի, երբ որ երեխան դառնում է գերգրգրված, քիչ է խմում եւ հրաժարվում է ուտելիքից, անգամ հրաժարվում է խմելուց, սա անհանգստացնող երևույթ է եւ ծնողը անպայման պետք է դիմի տեղամասային մանկաբուժին, որովհետև սրան կարող են հետևել արդեն COVID-ի բարդացումները, այսինքն դրանից հետո կարող է բարձրանալ ջերմությունը, կարող է սկսվել շնչառական խանգարումներ, կարող են սկսվել եւ զարգացող թոքաբորբ։ Տեսեք, կան չափանիշներ, երբ որ մենք կարող ենք գնահատել ինքներս մեր երեխայի ինքնազգացողության վատթարացումը։ Եթե երեխան ունի հաճախաշնչություն եւ 50 շնչառական շարժումից ավել, դա պետք է անհանգստացնի ծնողին։ Եթե մենք ունենք հաճախասրտություն եւ մենք տեսնում ենք, որ նա արտահայտվում է արտահևոցով, դժվարաշնչությամբ, սա նորից պետք է անհանգստացնի ծնողին եւ ինքը պետք է դիմի անպայման բժշկի։ Իհարկե այս ամենը նաեւ ջերմությունը իջացնելու դեպքում։ Ծանր դեպքերը երեխաների մոտ արտահայտվում են կավասակի համախտանիշի նման, բայց դա չի կոչվում կավասակի համախտանիշ, դա մուլտիհամակարգային բորբոքում է, մանկական մուլտիհամակարգային բորբոքում, այսինքն մի քանի օրգան համակարգեր բորբոքման պրոցեսի մեջ են ներգրավված լինում եւ դա շատ ծանր համախտանիշ է, երեխաները շատ դժվար են դուրս գալիս այս համախտանիշից։ Նաև ուզում եմ խոսել մյուս խոցելի խմբի մասին, հղիների մասին։ Շատ տարածված կարծիք կա, որ հղիները շատ դժվար են տանում COVID-19-ը։ Ես ուզում եմ ցրեմ այդ կարծիքը, եթե հղության ընթացքում գինը վարակվում է COVID-19-ով, ինքը պետք է ուշադիր լինի իր համախտանիշների վրա։ Եթե մենք ունենք ջերմություն, մինչև 37.5 աստիճան ջերմություն, ընդհանուր թուլություն, հոդացավեր, մկանացավեր, հաս, դժվարաշնչություն, ինքը պետք է հետևի այդ համախտանիշներին։ Եթե նրանք պրոգրեսիվում են, այսինքն հարաճուն ընթացք ունեն, անպայման պետք է հղին զննել։ Անպայման պետք է կատարել արյան և բիոքիմիական քննություն, գնահատել ցերեակտիվ սպիտակուցը, արյան ընդհանուր քննությունն է պետք անել և գնահատել մակարդելությունը արյան մեջ։ Եթե մենք ունենք այս արյան քննության տվյալների պրոգրեսիվող աճ, ինչպես նաև շնչառական անբավարարության պրոգրեսիվող աճ, սա խոսում է նրա մասին, որ հղիի մոտ զարգանում է COVID թոքաբորբ, այսինքն թոքերի վիրուսային ախտահարում, եւ եթե ծանրության աստիճանը գնահատվում է որպես ծանր, այս հղիներին մենք խորհուրդ ենք տալիս մինչև 12 շաբաթական ընդհատել հղիությունը, որպիսի չունենանք պտղի հետ կապված բարդություններ։ 24 շաբաթականից բարձր խոսքը գնում է ոչ միայն մոր, այլ նաև պտղի կյանքին վտանգ սպառնացող իրավիճակների մասին։ Եթե մենք ունենք նորից սրընթաց զարգացող շնչառական անբավարարություն 24 շաբաթականից բարձր, կատարվում է անհապաղ կյանքի ցուցումով կեսարյան հատում, փրկելու մոր և երեխայի կյանքը։ Ամենադժվար ժամանակահատվածը դա ծննդաբերությունից 14 օր առաջ վարակված մոր վիճակն է, որովհետև այդ ընթացքում ինքը կարող է ծննդաբերելուց հետո բնականաբար վարակել նաև պտղին։ Կա մի այսպիսի տեսություն, որ ներարգանդային կյանքում մայրը վարակում է պտղին, այդ տեսությունը դեռ հաստատված չէ, իմ կարծիքով, որ դա ճիշտ չէ, ներարգանդային կյանքում մայրը չի կարող վարակել պտղին, ինչպես նաև կերակրելուց կաթի միջոցով չի կարող վարակել պտղին, այլ պտուղը վարակվում է մորից, հիվանդ մորից, վարակվում է արդեն ծնվելուց հետո առաջին իսկ շփման պահին, և ինչպես նաև կերակրման պահին, երբ որ
կրսկով կերակրելու պահին իրենց հեռավորությունը շատ մոտիկ է։ Նորազնային բարդությունների հետ կապված չկա ոչ մի տվյալներ, որտեվ երեխան ծնվում է բնածին իմունիտետով և ունի բարձր պաշտպանվածություն։ Ուզում եմ խոսել նաև COVID-ի բարդությունների մասին և հետ COVID-ային համախտանիշի մասին, այն բոլոր ախտանիշները, որոնք երկարատև մնում են օրգանիզմում։ Մենք բոլորս գիտենք, որ COVID-ը ներթափանցելով մարդու օրգանիզմ ախտահարում է առաջինը անոթային համակարգը, առաջացնում է անոթների, հատկապես մազանոթների խցանումներ և որոնք արտահայտվում են տարբեր օրգան համակարգերում կաթվածների տեսքով, օրինակ սրտմկանի կաթվածով, գլխուղեղի կաթվածով, աղիքների և այլ։ Եվ այստեղ ուզում եմ ավելացնեմ, որ միկրոտրոմբոզների, մազանոթների միկրոտրոմբոզների առաջացման պատճառը արյան մակարդելության բարձրացումն է, վիրուսը, որը խթանված է լինում վիրուսի կողմից։ Արյան մակարդելությունը բարձրանում է, առաջանում են միկրոտրոմբոզներ, անոթները խցանվում են և զարգանում են տարբեր օրգան համակարգերում կաթվածներ, ինչպես նաև առաջանում են տրոմբոէմբոլիկ բարդություններ, այսինքն այդ տրոմբերը, որոնք գոյանում են անոթներում, իրենք կարող են արյան հոսքի շրջանառությամբ հասնել մի այլ օրգան համակարգ և առաջացնել այնտեղ ևս կաթվածներ։ Այսինքն, բոլոր օրգան համակարգերը թիրախ են հանդիսանում COVID-ի համար, սիրտանոթային համակարգը, գլխուղեղը, ինչպես նաև երիկամները, լյարդը և այլ։ COVID-ի մյուս բարդություններն են, դա բակտերիալ ինֆեկցիայի միացումը, երբ որ բացի COVID թոքաբորբից միանում են նաև բակտերիալ ինֆեկցիա և նա բարդացնում է COVID-ի ընթացքը, և սա կարող է ավարտվել սեպսիսով, սեպսիկ շոկով և բազմաօրգան անբավարարությամբ, և սրանք ավարտվում են նաև հիմնականում ԴՎՍ համախտանիշի զարգացումով և մահվան ելքով։ Ուզում եմ նշել, որ COVID-ի բարդությունները կարող են ի հայտ գալ ինչպես COVID-ի հիվանդության ժամանակ, այնպես էլ 3 շաբաթ հետո, COVID-ը լավանալուց 3 շաբաթ հետո, 3 շաբաթից մինչև 12 շաբաթ, այսինքն մինչև 3 ամիս, եթե մենք ունենում ենք գանգատներ, որոշ ախտանիշներ, սրանք կոչվում են հետ COVID-ային ախտանիշներ, այսինքն մարդը կարող է 3 ամիս ունենալ անընդհատ ջերմություն, 37-37.1, այսինքն սուբֆեբրիլ ջերմություն, ունենալ թուլություն, գիշերային քրտնարտադրությունը շատ արտահայտված հետ COVID-ային ախտանիշ է, գլխացավեր, որոնք COVID-ի ընթացքում են շատ լինում և հետ COVID-ային շրջանում են շատ երկար կարող են անհանգստացնել մարդուն, կենտրոնացման և ուշադրության դժվարացում, աշխատունակության անկում, ինչպես նաև հետ COVID-ային շրջանում շատ արտահայտված է նաև հոգեհուզական տարբեր բարձր զգայունություն, այսինքն ամեն մի շատ նրբազգաց են դառնում և շատ դյուրագրգիր այդ հիվանդները։ Նաև ուզում եմ նշել, որ շատ երկար հիվանդները գանգատվում են մկանացավերից, որոնք որ անընդհատ սրանում են եղանակի, այ հիմա գարնանային եղանակի խոնավության և անձրևների հետ կապված։ Բացի դրանից ուզում եմ շեշտել, որ շատ-շատ մեծ զանգված հիվանդներ ունեն մազաթափություն, որոնք որ չեն կարողանում վերականգնել, շատ երկար նաև մինչև անգամ 10 ամիս կան, որ հիվանդները բողոքում են համի և հոտի կորստից, որը առ այսօր չի վերականգնվել, կամ մասնակի է վերականգնվել։ Բացի դրանից նաև COVID-ը կարող է ազդել վերարտադրողական ֆունկցիայի վրա։ Այս բոլոր ախտանիշները, որոնք որ մարդիկ նշում են, պետք է դիմեն համապատասխան բժշկի, ամեն անհատական դեպքում պետք է հասկանալ, ինչ է մնացել, ինչ մնացորդային երևույթներ կան, ես խորհուրդ եմ տալիս, որ մարդիկ անպայման անցնեն որոշակի արյան քնություն, անպայման պետք է գնահատել թոքերի շնչառական ծավալը, որովհետև այս բոլոր մնացորդային երևույթների
հիմքերի հիմքում ընկած է թթվածնային քաղցը։ Պատճառը թթվածնային քաղցն է։ Այսինքն հետ կովիդային շրջանում չի վերականգնվել թթվածնի մատակարարումը մեր օրգանիզմում։ Լիարժեք չի վերականգնվել, այդ իսկ պատճառով էլ բերում են այս բոլոր գանգատներին։ Երբ որ միտեղ թթվածնի պակաս կա, կա վատ արյան շրջանառություն, այսինքն արյան մակարդելությունը մնում է բարձր, եւ այդ օրգանը չի կարողանում լավ սնուցվել եւ չի կատարում իր ֆունկցիան պատշաճ։ Ես խորհուրդ եմ տալիս, որպեսզի մենք դիմեն բժշկի, առաջինը գնահատեն թոքերի ծավալը, այսինքն շատ կարեւոր հետազոտություն, որը մենք չենք անում կովիդի հիվանդության ընթացքում, սպիրոմետրիան, այսինքն թոքերի կենսական ծավալը գնահատել, եթե ինքը պակաս է, ուրեմն մեր բուժված կովիդ թոքաբորբը իր հետևանքում թողել է տարածուն թոքերի ֆիբրոզ։ Այդ դրա հետ աշխատելու համար կամ մի շարք վարժություններ, որոնք որ պետք է կատարել, որպեսզի վերականգնել թոքերի ծավալը եւ ապահովել նորմալ գազափոխանակումը։ Եվ թթվածնի հագեցվածությունը բջիջներում եւ օրգան համակարգերում կլինի բավարար։ Անպայման պետք է կատարել նաեւ մի քանի բիոքիմիական քննություններ, որպեսզի մենք գնահատենք արդյոք ինֆեկցիան լիովին վերացել է, բարդությունները լիովին անցել են եւ արդյոք մեր արյան մակարդելությունը վերականգնվել է լիովին։ Եթե մենք այստեղ խնդիրներ ունենք, եւս պետք է շտկենք։ Անպայման պետք է կամաց-կամաց ավելացնել ֆիզիկական ծանրաբեռնվածությունը, միանգամից չի կարելի այցելել տարբեր մարզասրահներ եւ փորձել ակտիվ վարժություններով մարզել օրգանիզմը, որովհետեւ եթե մենք ունենք մնացորդային երևույթներ, նրանք թույլ չեն տամ մեզ կարողանալ լավ մարզվել։ Անպայման պետք է կարգավորել սննդակարգը, անպայման խնդրում եմ երկարատև օգտագործեք վիտամինային կոմպլեքսներ, հատկապես B կոմպլեքսը, որը շատ կարևոր է, որպեսզի մեր հոտ ու համը վերականգնվի նաև մեր հիշողությունը, բարձրացնի մտավոր աշխատանքի արդյունավետությունը եւ այն պայման օգտագործել հավելումներ վիտամինային, որոնք նաև հարուստ են հանքային նյութերով, որովհետև կովիդի ընթացքում կալի, կալցի, մագնիի եւ շատ սելենի, ցինկի եւ շատ հանքային նյութերի պակաս մենք ունենում ենք։ Այսօր այսքանը, եղեք առողջ, եթե ունեք հարցեր գրեք մեր էլեկտրոնային փոստին, ես սիրով կպատասխանեմ, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի բաց չթողնեք ոչ մի հաղորդում, եղեք իրազեկված, պաշտպանված եւ առողջ, կհանդիպենք։ Thank you.